Եթերում տնտեսական նորություններն են։ Ֆինանսների նախարարությունը 3 կառավարության հաստատմանը ներկայացրեց Հայաստանի 2012 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը։ Ֆինանսների նախարարի տեղակալ Պավել Սաֆարյանը կարևորեց նախագծի հարկային բաղադրիչը։ Հավելել այն փաստի վրա, որ այս 910 միլիարդ դրամի մեջ շուրջ 96%-ից ավելին հարկային եկամուտներն են։ Սա բավականին բարձր ցուցանիշ է, տեսակարար կշիռի առումով նաև, որովհետև սա նշանակում է, որ մեր ծախսային հիմնական մասը կատարվում է մեր հարկերի հաշվին։ Համեմատության համար նշեմ, որ 2010 թվականին պետ բյուջեի եկամուտների հարկերի և տուրքերի մասնաբաժինը փաստացի կազմեց 92%, իսկ 2011 թվականի համար ծրագրված է 91%։ Նախագծով ծրագրված հարկային եկամուտների ծավալների ավելացումը Պավել Սաֆարյանը բացատրեց այն բանով, որ Եվրո հանձնաժողովը 2012 թվականին Հայաստանին դրամաշնոր չի տրամադրելու։ Դա է պատճառը, որ այս տարվա եկամտային մասը ավել է նախորդ տարիների ցուցանիշներից։ Ինչ վերաբերում է մեր ներքին եկամուտներին, այդ ներքին եկամուտները 100 միլիարդից ավել 2011 թվականի համեմատ 100 միլիարդից ավել են, եթե նկատի ունենանք հարկային եկամուտները և սոցապ վճարները։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը այս տարվա 9 ամիսներին տնտես վարող սուբյեկտների նկատմամբ պատասխանատվության 87 որոշում է կայացրել։ Տուգանքի ընդհանուր չափը կազմել է մոտ 230 միլիոն դրամ։ Համեմատության համար ասեմ, որ նախորդ տարիներին միջինում տարեկան ընդունվել է 30 որոշում, իսկ տուգանքի չափը եղել է մոտ 10 միլիոն դրամ։ Օրինակ, այդպիսի մի որոշում կայացվել էր անցած տարի։ Գործարար պատգամավոր Սամվել Ալեքսանյանի Ալեքս Գրիգ ընկերությունը մի շարք ռուսական և ուկրաինական օղիներ էր նմանակել, ինչի համար տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի կողմից յուրաքանչյուր նմանակման համար տուգանվել էր 500 000 դրամի և պարտադրվել այդ օղիները հանել վաճառքից։ Իմ գործընկեր Մարիան փորձել է պարզել, արդյոք այդ որոշումը իրականացվել է և նմանակված խմիչքները դուրս են բերվել վաճառքից։ Зелёная марка, թե зелёная метка. Առաջին հայացքից թվում է, թե նույնն է։ Փորձեք գտնել 10 տարբերություն։ Зелёная марка-ն շշալցվել է Ռուսաստանում, իսկ մետկան Հայաստանում։ Տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքը ձեռնարկատիրական գործունեության ցանկացած գործողություն, որը մոլորեցնում է կամ կարող է մոլորեցնել հասարակությանը, գնահատում է իբրև անբարեխիղճ մրցակցություն։ Մենք ծանոթ ենք այդ երևույթին, սա արդեն պետական խնդիր է, միջպետական խնդիր է, որովհետև շատ հաճախ լինում են դժգոհություններ և պրետենզիաներ այլ երկրներից։ Կեղծում են մեր մոտ ուկրաինական կամ որևէ այլ երկրի և օղին, և սնունդը։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը 2010-2011 թվականների առաջիկի սեմյակում Երևան Սիթի սուպերմարկետում իրականացած ստուգումների ընթացքում գրանցել է ապրանքանիշի նմանացման 10 դեպք և իրավախախտում թույլ տված տնտեսվարող սուբյեկտներին ենթարկել է պատասխանատվության։ Ուրեմն մի քանի գործընթաց է եղել Երևան Սիթում հայտնաբերված օղիների հետ կապված, ուրեմն մոտ 1.5 տարվա ընթացքում 10 դեպքի արձանագրվել օղիների շփոթության աստիճանի նման այլ տնտեսվարող սուբյեկտի արտադրած օղու արտադրման, արդեն 8-ը օղու վերաբերյալ հանձնաժողովի կայացրած որոշումները բողոքարկվել են դատական ակցիաներում և վերջնական որոշում է կայացվել դատարանների կողմից, որ հանձնաժողովի որոշումը ճիշտ է եղել, համապատասխանել է իրականությանը, իսկ 2 օղու գծով դեռևս դատավարությունը շարունակվում է։ Վերակնիչ վարչական դատարանը բավարարել է հանձնաժողովի որոշման իրավաչափության պահանջը, բողոքարկվել է վճռաբեկ դատարան և սպասում ենք պատասխանին։ Ըստ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի, Հայաստանում կեղծվում են ոչ միայն օղիները, այլև անձորոցիկներ, լիմոնադներ, հյութեր, սուրճի, հիգիենայի պարագաներ եւ այլն։ Եվ չնայած օրենսդրական բարեփոխումներին ու հանձնաժողովի կողմից իրականացվող միջոցառումներին, հայ գործարանները շարունակում են հաջողությամբ կեղծել եւ նույնիսկ իրացնել կեղծած ապրանքները։ Ուշադիր եղեք խանութներում գնումներ կատարելիս։ Այս ժամի համար այսքանը, մնացեք մեզ հետ։